կարող ամերնի։ Մերնումա թող մերնի, անտարու միտեղ կթաղեմ կգնա։ Իա, բարև զորքաչ մայի։ Բարև ձեզ։ Չես կարաչեք, ես մի քիչ հավաք պահես։ Քո կյանքում ամեն ինչ չի, որ վատաթաթուլ։ Կինդ վերադարձել ա ուրախացիր։ Սա ոնց է հայտնվել ազատության մեջ։ Պատրաստում էիր ինձ հոգեբուժարանում մերցնել, հա։ Հայ Տեր Աստված, շնորհակալ եմ, որ աղջիկս մայրության բերկրանքը պիտի պարգևես։ Ինչ անհամբերությամբ եմ սպասելու։ Ես քուրս ամուսնանում եմ, ես էլ տեղյակ չեմ, հա։ Ոչ, բնականաբար մի կա։ Մարկոն կատակում է։ Բրատ, պրիվետ։ Մենք իրար ծանոթ ենք։ Երեխան կարող է ձեր ամուսնու երեխան լինել։ Իմ ամուսինը Սիրուհի ուներ։ Այնպես չի, որ նա սուրբ է եղել։ Լավ, հաստորեք, մենակ չվարեք, ամեն ինչ կասեմ։ Ես իմ կինին որոշում եմ, դուք ինչ եք խառնվում, հա, դուք ինչ եք խառնվում։ Որովհետև մեր մեջ մարդը դեռ մեռած չի։ Հիմա լաց կլինեմ։ Էդ ինչ վատ բան են ասել, որ խոսել չես կարողանում։ Գտել են տղուտ։ Հա, գտել են տղուտ ու պարկ ասում։ Մեր ընտանիքում սենց բաները նորմալ չեն, ունենք սենց անհասկանալի բաներին նորմալ չենք նայում։ Ես ավելի ժամանակակից հայացքների տեր եմ։ Պետը չի սպանել, ինչի է հանցանքը իրա վրա վերցրել։ Սոֆիա, ես ուզում եմ, որպեսզի մենք զաքսավորվենք։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։